Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլիթ Ստեփանյանը 2025 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2024 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ պատգամավորը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 10 105 566 դրամ աշխատավարձ Ազգային ժողովի աշխատակազմից և 135 162 դրամ աշխատավարձ Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարան հիմնադրամից։ 2024-ի տարեվերջում պատգամավորի բանկային հաշվին եղել է 922 030 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել են 1 350 000 դրամ։ Պատգամավորի հետ համատեղ բնակվող Զարուհի Հովհաննիսյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 109 500 դրամ աշխատավարձ Հեքիաթային կիրճ մանկական տուրիստական հանգստի կենտրոն ընկերությունից։ 2024-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 42 500 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել է 100 000 դրամ։